Ես գործերից դուք լավ տեղյակ եք։ Այս արդարությունը երբ են հանում ջրի երես։ Այս ծնողները, որ մենք այս տասնյակ տարիներ սենց տառապում ենք, երբ են այս արդարությունը հանում ջրի երես։ Այսինքն մայրերը, որ գալի տառապում են, ին արեք դե գոհ։ Ես խոսքումս նշեցի հարգելիներս։ Տեսեք, արդարադատության ես հասկանում եմ, որ դուք անթատ սպասելիք եք գեներացնում եւ ամեն նոր փոփոխության հետ ձեր ակնկալիքները ավելի շատանում են, բայց նախ ուզում եմ հաշվի առնել, որ սա իմ աշխատանքային երրորդ օրն է եւ ուզում եմ հաշվի առնել նաեւ իմ պատասխանը այն համատեքստում, որ նախարարի գործը այս արդարության խնդրի ճիշտ հասցեագրումն է, նաև որպեսի մեր հասարակությունը հասկանա, թե պետական ապարատի որ մարմնից իրականում պետք է օգնել։ Իմ մասով, իմ լիազորությունների շրջանակներում, որոնք հստակ են, ես իհարկե կփորձեմ վերհանել ձեր կողմից առաջադրված խնդիրները։ Ես այս մասը ներողություն եմ խնդրում։ ներողություն եմ խնդրում։ Այո։ Ձեր ուղիղ պատասխանատվության տակ չէի նախար, բայց ես 17 տարի այս խնդրով էստեղ հավաքում եմ։ Ես մի բան եմ ուզում շեշտել։ Ես նախինում այս ոլորտով որևէ լիազորություն չեմ ունեցել, խնդրի հետ չեմ շփվել, ներկա պահին նոր եմ ստանձնել պաշտոնս, որևէ հարցի պատասխան այս առումով տալ չեմ կարող։ Բայց որ դուք աշխատել եք դատախազություն։ Այո, եւ համակարգել եմ ցավոք սրտի լիովին այլ ոլորտ։ Ոչինչ, ժամանակ են տալիս, ժամանակ են տալիս։ Մենք ունենք երկու Տիկին Վարդապետյանը, Քարամյանը, Մարդու պաշտպանը գնում են Եվրոպա, ներկայացնում են, որ մենք նոր նախադեպ ունենք, գործեր ենք ուսումնասիրել, եւ այդ 5 գործը ունեցել են սպանության, եղել է սպանություն, բայց իրենք որակավորումը ճիշտ չեն տվել նախաքննական մարմինները։ Դա եղել է Տիկին Վարդապետյանի ասելիքը եւ սպասում ենք իր արձագանքին արդեն իր պաշտոնավարման 2.5 տարիները ոչ մի քայլ առաջ չի գնացել։ Ինքը հաղորդել է ազգային ժողովում, որ այո, իրեղեն ապացույցները ոչնչացվել են ի սկզբանե, բայց մինչև առայսօր ոչինչ չի արվել եւ դա եղել է նույնիսկ վճռի մեջ գրված, Եվրոպայի վճռի մեջ գրված, որ զինվորի մահվան պատճառը պարզ չի, 17 տարի զինվորի պատճառը, ինչ քնությունն է, ոչ արդյունավետ քնություն է իրականացել։ Տիկին Գոհար, ես սիրով եւ հաճիքով կշարունակեմ ձեզ լսել, էլի, բայց ես չունեմ ոչ տեղեկատվություն։ Չէ, տեսեք ինչ եմ, Մենք ձեզ ժամանակ ենք տալիս, դուք ուսումնասիրեք վճիրը, Եվրոպայի վճիրը, թե ինչ է այնտեղ ասված։ Շատ լավ, իմ լիազորությունների շրջանակներում։ Մենք ձեր լիազորությունների շրջանակներում ենք ձեզանից պահանջում։ Կփորձեմ իրականում ուսումնասիրել խնդիրները եւ հնարավոր լուծումներ տալ։ Եկեք այս կետում պայմանավորվենք։ Տեսնենք, մենք այստեղ ենք լինելու, շարունակականա լինելու մեր բողոքը, մինչև որ լուծում չստանանք։ Շնորհակալություն։